Վրաստանում արձանագրվել է կորոնավիրուսի 4 նոր դեպք։ Այս պահի դրությամբ Վրաստանում հաստատված է նոր կորոնավիրուսի 999 դեպք։ Ապաքինվել է ևս 13 պացիենտ, ընդհանուր առմամբ ապաքինվածների թիվը կազմում է 870։ Բացի այդ, բուժման նպատակով Վրաստան է տեղափոխվել 31 քաղաքացի։ Կորոնավիրուսի հետևանքով մահացել է 15 մարդ, այս տվյալները վիճակագրական անփոփոխել և կարանտինի ռեժիմում է մնում 5001 մարդ, ստացիոնար հսկողության տակ 219-ը։ Վրաստանի իշխանությունները շարունակում են արտասահմանում գտնվող Վրաստանի քաղաքացիներին փուլ առ փուլ վերադարձի գործընթացը։ Էկոնոմիկայի և կայուն զարգացման նախարարության տվյալներով Թբիլիսի միջազգային օդանավակայանում Վարշավա Թբիլիսի հատուկ չվերթով հայրենիք է վերադարձել 171 մարդ։ Ուղևորները բուժզնման են ենթարկվել հենց օդանավակայանում, որից հետո հատուկ ավտոբուսներով տեղափոխել են կարանտինային տարածքներ, որտեղ նրանք մնալու են 14 օրվա ընթացքում։ Կորոնավիրուսի վարակի բացահայտումից հետո մարտ ամսից փակվեցին բոլոր կրթական հաստատությունները, վարսավիրանոցները, առևտրի սրահները, շինարական խանութները, քաղաքում գործող մանր և միջին բիզնեսի մասնաճյուղերը, այդ թվում նաև նկարչատները։ Երկու ամիս գործող սահմանափակումներից հետո Վրաստանի վարչապետ Գյորգի Գախարյայի կարգադրությամբ մայիսի 18-ից արտակարգ դրության որոշ սահմանափակումներ հանվեցին, բացվեցին գեղեցկության սրահները և էսթետիկ բժշկության կենտրոնները։ Սակայն փոքր բիզնեսով զբաղվող մարդկանց համար կորոնավիրուսն իր բացասական հետքը թողեց առայսօր։ Պարոն Բտոյան, մեզ հետաքրքիր է, կորոնավիրուսի ժամանակ ձեզ մոտ նկարչատան ինչպես են պաշտպանվում բոլոր կանոնները։ Երկու ամիս փակ էր, օրենքով չէինք աշխատի, հետև արդեն թույլ օր տևին սկսեցինք աշխատել, բայց սինոր կանոնները, այսիք դելի սաղ հաճախորդները պետի մասկաներով էլ լին, մենք ունենանք պետի այդ սպիրտը, դեզինֆեկցիա ենող ամեն ինչը, տարբեր ձևի, տարբեր չափսի, տարբեր բաղադրության, ու հետոնք սաղերինք, հիմի վևոր գուկա, գերին զարգել ենք, որ մասկով պետի էլ լին սաղ, վևոր մասկաչունի չեմ թողնեն ես, ասենք երկու իրեք հոգի գուկանք, ասենք վևոր մասկահուն է, դիկ արեք։ Ես կալողներ ունես, աղ պետ չեմ ձերքերում բան, ունիմ սաղ ամեն ինչ ունիմ, կենամ ծուստան։ Հաճախորդների հոսքը առաջվա համեմատ, նորմալ շատ է, թե քիչ է։ Չէ, շատ, քիչ է, կեսը, երևի թե կեսը։ Այսինքն մարդիկ վախենալով չեն գալիս, հա։ Վախենալով մեկ է առաջ բան էր, կնունք, ծնունք, հարսանիք և այլն, և այլն, դա ամեն ինչուն ասենք արգահադիկ, կային գուկային նգարվեինք բան, բայց մի հետ բաներ արդեն չայգան, ու ժողովորդն է ինչ-որ վախեցած էր, սոտքի այդ վինանսական մոմենտը մարդիկ դուրս չեն եկե, Ռուսաստան չեն գրցե էր թա, մարդիկ ինչ-որ ունեն, մենակ ինչ-որ էդորվա անպայման պետք է նյապխածի մի այսպես ասաց, մենակ էդ բաներուն կպարած ասին, մեկել ասենք են բաներուն էդ կանը հետաքրքր չէ, վեր նոր անպայման պետք է վեր բանը, էդ բանին ժողովորդը մենակ ֆոտոն չէ, ամեն տեղ, ամեն ինչուն էդ բանը գզգացվում, մանավանդ արհեստավորին, որովհետև մենք օրական աշխատենք, օրական ծախսենք, ասենք մեր պետական ռոջիկ չէ, որ ասենք աշխատիս, չաշխատիս, կերտաս պարանկարում ես, մերը պտի մենք գործենենք, մարդ լիգար պարահարնենք, երկու ամսեց ավել պակ էր, ու եգան ստորագարել տավին, որ բացի կորա շտրաֆ են, ու մենք չէ ինք է բանա։ Օգնություն իրեք 100 լարին ստացա, այդ գելի բան էր, այդ կոմունալ ծախսեր բաներ և այլը և այլը, այդ ընթացքում ծախսեր ժողովրդին շատ էին, շատ մարդիկ պարտ կարան, որ ասենք այդ որդև վև գիտեր դի ինչ տիալ էր, սաղ այդ ուտելիք պրադուկտը, սաղ տարանտունը լացին, վերնոր վև գիտեր դի ինչ տիալ էր առաջ են, նու լավ էր, մենք կարել ես էլ էժան պերզանք, հույսով ենք, որ չշարունակվի, չխորանա այդ ամեն ինչը։ Քաղաքի վարսավիրանոցներում աշխատող վարսահարդարները ևս հետևում են բոլոր կանոններին, ախտահանում են տարածքը, առանց դիմակի արգելում հաճախորդի մուտքը, հատուկ ջերմաչափով չափում տաքությունը։
Բավականին մեծ փորձ ունեցող Վարսահարդար Հայաստան Նիսպիրյանը ախտահանման բոլոր պարագաները եւ հերաջերմա չափը ձեռք է բերել սեփական միջոցներով, սակայն հաճախորդների դրության մեջ մտնելով գները թողել է անփոփոխ։ Սանեպ ստանցիային եկան աղջիկները, գրանցեցին, սինիշտի առնենք, ջերմ չափելու, ռասպոր ունեինք, մեր ջերմ չափի չչակար, այդիկե Թիվլիզու բերել տևինք, դե ռասպորներ կա, հարոցը, որ ոտքերը աղտահանենք, ջերմերը միշտ կաստուկենք, ոչ մի ջերմով մարդ չի կա, չունինք էտ հիվանդը, մեզ քան արդեն երկու ամիսը ուժեք աշխատինք, չեկա այդ նման բան, որ սենք հիվանդ էլ լի, ինչ-որ կասկածանք ունենաս, և երևի որ մեր շարջանը չեկա, ես չեմ հանդիպես, կան վաղթ, դու աստվաստա չեն լի, ժողովրդը անցնի իրան իսկական գործին, չվախենան, նախ այ կա, այդի գոր արդեն տեսնիսկը ուժե շադնանգը, հետ են շադնանգը, դու ավտոմատ դու նեք վախենաս, այդի գոր պարզ է մենք անպայման աղտահանենքը, այդիք սասանդրերով, սենք ձերներով, իրանք, ձերքերը աղտահանենքը և ես ոտքերի աղտահանիչը, կա ինչ ենենք հետ նաղդի հետ կարգավիճակն է, հետպես կաշխատինք։ Իսկ հետ հակրքիր է, հիմա որ դուք պաշտպանում եք բոլոր այդ կանոնները, պարզ է, որ դուք էլ եք ծախսանում, չէ՞։ Հա, պարզ է։ Դրանից ելնելով հաճախորդներին ինչպես եք սպասում։ Չէ, ես թանկացուցել չեմ, ես ասել եմ, կսեմ, ճիշտ է, ծախսանքերը, բայց այդ ժողովուրդը առանց հետ է մեղք է մեր ժողովրդին, հիմի օր հետիկ է արդեն թե մեր լարիմ ինչ ավելնա մենակ ֆենենելու, որ հոսանք կոգտագործենք, թե չէ ես նախ հասակ ունեցող կենիկ մարդոցը, հինգ լար է, ու սել եմ, որ հինգ լար են չի էլ է, թե կիչը միջի մազերը, նախ հին ծուցակը կա, հին ծուցակը ես ոչ փոխել եմ, ոչ է սել եմ, որ թանգցել է, իմ հաճախորդներս, որ գուկա, նույն կեններով գուկան, թանգցուսած չեն եկե։ Հանրային առողջապահության կենտրոնի տնօրեն Տիգրան Եղոյանն իր աշխատակիցների հետ ժամանակ առ ժամանակ ստուգումներ է անցկացնում գեղեցկության սրահներում և հետևում սանիտարահիգենիկ վիճակին։ Մինչ օրս բոլոր սրահներում պահպանվում է մաքրություն և սանիտարական նորմերը։ Անմիջապես մենք, երբ որ սկսեցին գեղեցկության սրահները աշխատել և մնացած հիմնարկները, անմիջապես այդ աշխատանքը կատարել ենք այդտեղ։ Հլա տեղ կա, որ երկու անգամ ենք կենացես, դու գելենք սանիտարական նորմերի պահպանությունը և եթե պետք եղը խորհուրդներ ենք տևե ու հիմա էլ, օրինակ ես օր էլ պետի իջնենք, հրանոց կա նայել ու ուրիշ գործեր կա, այդ գործը մեր ընթացքի մեջ է և արել ենք ամիջապես, ես է պատկերը, ու մոտարապես 20 հիմնարկ, մնացածներս խոդու էլի մեր ժողովուրդն են, հասկանալի ձևով տարվում է այդ աշխատանքը, մեր աշխատանքը հիմնականում տրենինգի, այդ որ ժողովուրդը հին պատկերացումներ ունի անպայման դուկանել, կետնել, այդպես չէ, մենք մոնիտորի միջոցով, տրենինգի միջոցով, նով հեռուստադրությամբ էլ նկատել եք, կամ անմիջապես զրույցի միջոցով աշխատում ենք, որ մարդկանց հետ պահանջվող աշխատանքը կատարվի անհրաժեշտ մակարդակով, բոլոր նորմատիվներն էլ կարող եմ ասել, պաշտի 100%, 100%-անից քիչ կլինի երևույթներ, բայց կատարվում է մեր այդ մասնագետները և խանութի աշխատողները և մնացած որը, որ մեզ է պատկանում։ Գեղեցկության սրահները սկսեցին գործել մայիսի 18-ից և կորոնավիրուսից պաշտպանվելու կանոններին պետք է հետևեն ոչ միայն վարսահարդարները, այլև հաճախորդները։ Ախալցիխեի համաճարակաբան Անահիտ Լոքյանը ներկայացնում է, թե ինչ պարտադիր կանոնների պետք է հետևեն գեղեցկության սրահներում։ Прием ведется по записи в обязательном порядке, потому что между приемами необходимо соблюдать интервал, который необходим для проведения дезинфекции, проветривания. Обязательно должен быть контактный телефон на тот случай, если вдруг придется проводить какие-то эпидемиологические анализы и необходимо найти чьи-то данные.
в салонах, значит, регламентирована площадь. На одного работающего стилиста и на одного посетителя должно быть не менее 5 квадратных метров. Желательно, нежелательно, обязательно соблюдение социальной дистанции 2 метра. Обязательно при входе в салон проводится термоскрининг. Обязательно должен быть дезинфицирован коврик с дезрастворами. И обязательно должны быть дез-средства для дезинфекции рук. Работает стилист, сухую, так сказать, стрижку ни в коем случае нельзя проводить. Мытье головы проводится в перчатках, естественно, в маске, и стилисты, и посетители. А уже саму стрижку, в принципе, можно уже снять с перчатки и работать. Այժմ փոքրիկ տեսանյութ մասնագետների կողմից, թե ինչպես պաշտպանվել կորոնավիրուսից և կանխարգելել վիրուսի տարածումը։ Կտորե պաշտպանիչ դիմակը հանրային առողջապահական հավելյալ միջոց է։ Այն պետք է հարմարավետ լինի և սերտ դիպչի դեմքին, պատրաստված լինի կտորի մի քանի շերտերից, թույլ տա անարգել շնչել։ Տնային պայմաններում պատրաստված կտորե դիմակները պետք է կրել հանրային վայրերում, որտեղ դժվար է պահպանել մոտ 2 մետր հեռավորությունը, օրինակ մթերային խանութներում, դեղատներում և հատկապես այն համայնքներում, որտեղ կա վարակի տարածման բարձր ռիսկ։ Եթե մարդը վարակագիր է, բայց չգիտի այդ մասին, ապա կտորե պարզ դիմակներ կրելով կարող է նվազեցնել վարակի փոխանցման ռիսկը։ Դիմակը պետք է հանել զգուշությամբ, այդ ընթացքում չդիպչելով աչքերին, քթին և բերանին։ Դրանից հետո անմիջապես լվանալ ձեռքերը։ Դիմակը ևս պետք է կանոնավոր կերպով լվանալ, նախընտրելի է լվացքի մեքենայով։ Կտորե դիմակները չպետք է կրեն 2 տարեկանից փոքր երեխաները, շնչառական խնդիրներ ունեցող անձինք և նրանք, ովքեր ինքնուրույն չեն կարող հեռացնել դիմակը, օրինակ անգիտակից վիճակում, անշարժունակ լինելու դեպքում և այլն։ Կորոնավիրուսից պաշտպանվելու լավագույն միջոցը ձեռքերի հաճախակի լվացումն է օճառով և ալկոհոլ պարունակող ախտահանիչներով։ Այսօրվա դրությամբ կոնկրետ բուժում չի գտնվել COVID-19 վիրուսի դեմ։ Ուստի մենք ինքներս պետք է լինենք զգույշ, պահպանենք 2 մետր հեռավորությունը, կրենք բժշկական դիմակներ և սպասենք վիրուսի անկմանը։ Իսկ այժմ տեսնենք, թե վարակը գլխավորող երկրում, ԱՄՆ-ում ինչպիսին է վիճակագրական տվյալները։ Վերջին 24 ժամում Ամերիկայի Միացյալ Նահանգներում գրանցվել է կորոնավիրուսով վարակման 56,000 նոր դեպք, մահացել է 377 մարդ։ Այս մասին հաղորդում է CNN-ը երկրի հիվանդությունների վերահսկման և կանխարգելման կենտրոնին հենվելով։